Այսօր նորից ապրիլի 24-ի եւ մեր նահատակներու ոգեգոճման օր է։ Իսկ ամեն այդ օրը մարդիկ, որ գալիս են այստեղ զայգ ընդունում, ես կարծում եմ, որ դա բիդելա ամեն տարվա այդ ցեղասպանության ճանաչման ու Արևմտյան Հայաստանի վերադարձի պայքարի սկիզբը, օրը, ոչ թե զայգ դնել, այլ ինքը իր մեջ երթվել, որ այստեղ են դուրս գալով չպիտի մոռնա մինչև մյուս 24-ը։ Արևմտյան Հայաստանը շատ հեռու չէ այստեղ, միշտ մեր մոտ է։ Ես իմ գոչը եւ արևմտյան հայերին եւ տարասպիր ամբողջ հայ ժողովրդին պիտելա սադարել արևմտյան Հայաստանի ցանկացած քայլին ազատագրելուն։ Ու չմոռնանք, շատերի համար երազ է, չասեմ, անհույս ինչ որ արևմտյան Հայաստանը, անհույս ինչ որ մի երևույթ է, մի նախատասություն է, իմ համար այդպես չէ։ Մինչև երբ հայ մարդը պիտի գա Հայաստանի Հանրապետություն, նայի մասի սարին ու երազե մյուս կողմի մասին, ժամանակն է, ես կարծում եմ, հայ ժողովուրդը միավորվի, պայքարի, հասնիկ մեր նպատակներուն։ Մեր բաբերու հողերն են, ամաչում ենք արդեն ասելու, մինչև երբ մեր բաբերու հողերն են, էին, են ու պիտի մնան։ Ու ես ամեն ինչ անում եմ որպես մարդ, որպես անհատ, որպես հայ, երևի նաև իմ ընկերները, մի օր մենք տեսնենք մեր բաբերի հողերը, գնանք այնտեղ ապրենք, չի թողենք հաջորդ սերունդներին, ուշանում ենք, շատ ենք ուշանում, դեպի Արևմտյան Հայաստան։